Հայ ուկրաինական հարատև բարեկամության մասին խոսեց նաև ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը, ողջունելով սպիտակցիներին, ԲՀԿ նախագահն ընդգծեց, որ այսուհետ այդ բարեկամությունը խորհրդանիշ ու մարմնավորում է ունենալու. Սիրելի հարգելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ի սրտե ողջունել ձեր բոլորին. Այսօր Հայաստանը այցելել Մետրոպոլիտ Վլադիմիրը, եւ իր ցանկությունը եղել, որ այցելել Սպիտակ քաղաքից խոսք ասելու, իր աղոթք անելու. Եվ ոլորտը գիտեք, որ երկաժարից հետո հենց առաջօգնությունը այսօրվա Ուկրաինայի նախագահ Վիկտոր Յանուկովիչ իր ամբողջ թիմով այստեղ եղել աջակցելու, օգնելու մեր սպիտակի ժողովրդին ցավակցելու։ Եվ այս ժողովուրդը միշտ շնորհակալ է եւ գնահատող է այն մարդկանց, ով անշահախնդիր օգտյան ձեռք է մեկնել եւ կանգնել է մեր կողքին։ Վիկտոր Յանուկովիչը ուզում է Սպիտակ քաղաքում հայ-ուկրաինական բարեկամության հիման վրա կառուցել կոթող, որը դա պետք է կոչվի ուկրաինական բարեկամության համար, եւ անպայման ինքը բացմանը կգա։ Մենք ամենակարևորը կարողանում ենք մեր վերաբերմունքը գնահատականը փոխադարձ պահելու բոլոր ազգությունների հետ, ով կարող է աշխատել եւ փոխադարձ այդ հարաբերությունը պահել։ Հայ ուկրաինական բարեկամական կապը ամրապնդ է եւ տնտեսապես, եւ արվեստի, եւ մշակույթի, եւ հոգեվոր կյանքում։ Ես ուզում եմ ձեզ բոլորին շնորհակալություն հայտնել այս մասնակցության համար, եւ ձեր բոլորին ցանկանում առողջություն, երջանկություն, բոլորիդ նպատակներ իրականացում, բարեկեցի կյանք, բարգավաճ Հայաստան, շնորհակալություն։ Սպիտակի ժողովրդին իր հայրապետական օշնությունը հղեց նաև Ուկրաինայի հոգևոր առաջնորդը։ Վեհապարն ընդգծեց, որ հայ-ուկրաինական հարաբերությունները դինամիկ զարգանում են ոչ միայն երկու երկրների, այլ նաև առանձին անհատների իրականացրած ահռելի աշխատանքի շնորհիվ։ Կարևորելով այս գործընթացում Գագիկ Ծառուկյանի աննկարագրելի մեծ ավանդը, ուկրաինական ուղղափառ եկեղեցու կողմից Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը արժանացավ պատվոշական նշանի։ Грамота митрополита Киевского и всей Украины предстоятеля Украинской Православной Церкви. У блага за старанные труды на благо Святой Церкви Царюкяну Гагику Николаевичу вручается персональное отличие предстоятеля Украинской Православной Церкви.